Պարոն Խաչատրյան երեք հայտնի դարձավ, որ պայդումայի պատգամավորներից զատու լինի, ինչպես նաև մեկ այլ գործչի, հասարակական այսպես անվանենք, Մարգարիտա Սիմոնյանի մուտքը Հայաստան արգելվեց, կան կարծիքներ, որ սրանով սրվելու են հայ-ռուսական հարաբերությունները, սեպեխրվելու հայ-ռուսական դարավոր հարաբերություններին։ Դուք ինչպես եք զամայքնաբանում և արդյոք այս մարդիկ այդքան վտանգ էին իրենցից ներկայացնում, որ նրանց մուտքը Հայաստան արգելվեց։ Կարծում եմ, թե սեպեխրելու մասին անիմաստ է խոսելը։ Նույն Զատուլինի մուտքը Ադրբեջան արգելվել էր, և դրանից հետո հարաբերությունները Ռուսաստանի Ադրբեջանի ավելի խորացել ու ջերմացել են, քան միշտ նրան արգելելը։ Պես որ Զատուլինի արգելքը պատճառ չէ Ռուսաստանի հետ հարաբերությունների մասին խոսելը, նույնը և մյուս դեմքերի։ Չեմ կարծում, որ դրանք են մարդիկ են, որոնք որոշում են Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների որակը։ Բայց այդ մարդիկ վտանգ էին իրենից ներկայացնում, նույնիսկ Զատուլինի դեպքում ասում են, որ նա ավելի շատ հայկական ուղղվածությամբ պրոհայկական գործիչ էր։ Գիտեք, այդ ժամանակաշրջանը վաղուց սպառվել է պրոհայկական բառապաշարով հակահայկական քաղաքականություն վարել, պրոհայկական բառապաշարով Հայաստանին վնասել, պրոհայկական բառապաշարով սահմանափակել Հայաստանի ազատությունները, այդ բոլորը սպառված թեմաներ են վաղուց, ուղղակի Զատուլինի և իր նմանների նկատմամբ վերաբերմունքը շատ ավելի շուտ պետք է դրսևորվեր, ուշացած եմ համարում ես։ Նաև Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի ներկայացուցիչ Մարիա Զախարովան ասաց, որ արևմուտքը, արտաքին ուժերը փորձում են Հայաստանում հակառուսական տրամադրվածություններ ստեղծել և խզել Հայաստանի և Ռուսաստանի հարաբերությունները։ Առհասարակ մենք նկատում ենք նաև, որ Հայաստանում կա հակառուսական տրամադրվածություններ։ Իշխանությունը ինչ է անում հակառուսական տրամադրությունները չեզոքացնելու համար, և դուք նկատում եք այդպիսի տրամադրվածություններ։ Օրինակ, իշխանությունը չի կարող չեզոքացնել, ընդունենք Զատուլինի գործողությունները, կամ Մարգարիտա Սիմոնյանի, կամ նույն Զախարովայի, մենք նրանց վրա ազդեցություն չունենք, բայց հենց դրանք են հակառուսական տրամադրություններ հրահրում Հայաստանում, և այդպիսիք շատ են, և մասնավորապես նաև հայի ազգանունով մարդիկ կան, որոնք Ռուսաստանում, խոսելով իբր Հայաստանի շահերի մասին, հրահարում են հակառուսական տրամադրություններ Հայաստանում։ Եվ հակառուսական տրամադրություններ են զարգացնում Հայաստանում մարդիկ, ովքեր լինելով Հայաստանի հասարակական քաղաքական գործիչ, սպասարկում են Ռուսաստանի շահերը։ Այս դեպքում նրանք հակառուսական տրամադրություններ են հրահարում, և նրանց վրա էլ իշխանությունը որևէ ազդեցություն չունի։ Այլ բան է, որ Հայաստանի հասարակական կազմակերպությունները, Հայաստանի իշխանությունները, արտախորհրդարանական քաղաքական ուժերը հստակ ներկայացնում են Հայաստանի և Ռուսաստանի հարաբերությունների նորովի մոտեցումներ, որոնք երաշխավորում են Հայաստանի անկախությունը, ինքնիշխանությունը, սուվերենությունը, և միաժամանակ պարունակում են բազմաթիվ առաջարկություններ ավելի կատարելագործել հայ-ռուսական հարաբերությունները, ինչպես տնտեսական, ուրեմն համագործակցության ոլորտում, այնպես էլ այլ ոլորտներում, այնպես որ հակառուսական տրամադրություններ, օրինակ, հրահում են նրանք, ովքեր լինելով Ռուսաստանի ներկայացուցիչներ, ամաչում են ասեն, որ Ադրբեջանը ագրեսիա է իրեն թույլ տվել Հայաստանի հանդեպ, և դա ներկայացնում է սահմանային վեճ։ Նման ցանկացած կարծիք հակառուսական տրամադրություն ասեմ հրահրում, և մենք այդտեղ դժվար կարողանանք ուրեմն զսպողի դեր կատարել։ Եվ Զատուլինի հարցազրույցներից մեկում պարոն նշել էր, որ Հայաստանի իշխանությունը փորձում է Ռուսաստանի Դաշնությանը դաշնակից պետությունից վերածվել արևմուտքի դաշնակցի, այսինքն Հայաստանը փոխում է արտաքին քաղաքականության վեկտորը, սրա մասին ինչ կասեք, արդյոք դրված է խնդիր արտաքին վեկտորի քաղաքականության փոխել, մասնավորապես ռուսական կողմից գնալ դեպի արևմուտք։ Ես կարամ Զատուլինի բառապաշարով պատասխանեմ, պետք չի, որ Զատուլինը քիթը խոտի Հայաստանի արտաքին քաղաքականության մեջ, թող ինքը սպասարկի, որպես Ռուսաստանի քաղաքացի, Ռուսաստանի արտաքին քաղաքականությունը ու փորձի դրանով սահմանափակվել։
քաղաքական, բայց Հայաստանում արևմտյան տրամադրվածություններ, մասնավորապես իշխանության կողմից, կա դեպի արևմտյան կողմի կողմնորոշվում, վեկտորը փոխել այդ ուղությամբ. Այդ դեր ամբողջ հարցը պարունակում է մաշված բառապաշարք, կներեք իհարկե։ Բազմիցս ասվել է, որ Հայաստանի օրինական իշխանությունները սպասարկում են իրենց ընտրողների և չընտրողների շահերը, այսինքն Հայաստանի քաղաքացիների շահերը և Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը և տարածքային ամբողջականությունը, դրան գումարած Արցախի մեր հայրենակիցների բոլոր իրավունքները։ Հայաստանի իշխանությունները այս խնդիրներն են սպասարկում, որը ենթադրում է համագործակցության եզրեր փնտրել բոլոր նրանց հետ, ովքեր կարող են օգտակար լինել այս խնդիրների լուծմանը, և մեզ ոչինչ չի սահմանափակում որևէ մեկի հետ համագործակցել։ Պան Խաչատրյան, այս բերումները ես անում էի փորձագիտական կարծիքների տվյալները, և նույնիսկ այդ փորձագիտական տվյալները, այդ փորձագետները որոշ խումբ նշում է, որ եթե Հայաստանը ուղղվածությունը դեպի արևմուտքն է, արևմուտքի քաղաքականությունը, ապա հենց արևմուտքն է պահանջելու, որպեսզի Արցախը Ադրբեջանի կազմում մնա։ Սրա վերաբերյալ ինչ կասեք, ինչ մեկնաբանություն ունեք։ Դրա վերաբերյալ կարող եմ ասել, որ դա ենթադրություն է, մինչդեռ Ռուսաստանի ղեկավար Վլադիմիր Պուտինը հայտարարել է, որ Ղարաբաղը և Հարակից տարածքները եղել են, կան ու կմնան Ադրբեջանի անկախտելի մաս, այ հետարքիրը, որ փորձագետները դա չեն նկատում։